Ահա ձեր դեմքը, ձեր նամուս թասիբը, ձեր արժանապատվությունն ու մարիֆաթը, ձեր ապրելաձևը, դուք, ձեր ապագան, ներկան եւ մինչեւ երբ եք այսպես ապրելու, դա մեծ հարց է։ Օսկարիշների հետ բույն ապահով եմ քան սրանց նման քթողների հետ, ես չեմ ուզում էս քթողների հետ ապրեմ, որը $1000 տաք սրանց հետ չեմ ապրի,